տեսեք, մի բաբա ըստ էության մի քանի անգամանքի վրա եմ, հա, ուզում ձեր ուշադրությունը հրավիրել։ Նախ եւ առաջ ուզում եմ հայտարարել, որ Գոյ թատրոնի, հա, կողմից, անձնակազմի կողմից այսօրվա եւ ընթացիկ, հա, այդ ակցիաները, այսպես ասեք, ժամանակավոր դադարեցվել են։ Հիմա կպարզաբանեմ ինչու։ Այսօր եւս Գոյ թատրոնի կողմից ակցիա կար որոշած, որը շարունակաբար ընթացիկ պետք է լինի, բայց հիմա մենք այլ բան ենք որոշել անելու։ Ես անձամբ նաեւ Գոյ թատրոնի աշխատակիցները, հավատալով, որ մենք այս հարցի լուծումը կարող ենք նաեւ արտադատական կարգով ստանալ, եւ ունենք հիմա ազդակներ, որ սկսվել է բանակցություններ նախարարության կողմից միտված Գոյ թատրոնի հետագա կարգավիճակը, հա, լուծելու հետ կապված, այսինքն դատական պրոցեսին զուգահեռ հենց հիմա սկսվել է գործողություններ, որին բանակցություններին չվնասելու, հա, հիմքով մենք փորձել ենք ժամանակավորապես որոշակի ակցիաներ դադարեցնել։ Դրա մասին երևի ավելի ճիշտ կլինի նաև աշխատակիցները խոսեն, բայց ես որպես իրավաբան ասեմ, ես նախ ողջունում եմ ու շատ հավատացած եմ, որ անլուծելի հարցեր չկա, եւ ըստ էության, եթե բանականությունը, ողջամտությունը ինքը առկա է, ուրեմն պետք է լինի նաև լուծում։ Ըստ էության բոլորիս նպատակը մեկն է, որպեսզի մենք կարողանանք լուծել խնդիր, այսինքն Գոյ թատրոնի լինելիության հարցը։ Եվ այդ ղեր նպատակի համար այսօր շատ ուրախալիա, որ անկախ դատական պրոցեսներից կա հիմա ազդակ ձեռք մեկնում կամ քննարկումներ, որոնք միտված են լինելու զուգահեռ այդ դատական պրոցեսների լուծելու ավելի շուտ, ավելի հանգամանալից եւ հստակ։ Այսինքն կարող են բանակցությունները երաշխիք են, որ կրթության նախարարությունը հետ կտանի։ Տեսեք, ստեղ ես ուզում եմ հիմա, որպեսի խոսքը վերաբերվում է նոր սկսվող բանակցություններին եւ նոր ընթացքի, բայց երաշխիքների մասին, հա, առավել եւս այս պահին որոշակի որևէ, հա, բան խոսելը անիմաստ է։ Դա արդյունքը ցույց կտա։ Մենք հավատացած ենք, մենք այդ սկզբունքով ենք գնում, եւ որպեսի բանակցությունների ընթացքը ճիշտ ու ողջամիտ ձևով գնա, մենք որոշել ենք, այսինքն Գոյ թատրոնի աշխատակիցները որոշել են ժամանակավորապես նստացույցը դադարեցնել, եւ այսօր ուղակի մենք հիմա հավաքվել ենք իրավաբանորին, տեսեք ինչա տեղի ունեցել, մենք դատական հայց ենք ներկայացրել Գոյ թատրոնի աշխատակիցների կողմից, անվավեր ճանաչելու պետական ռեգիստրի կողմից, դեռևս հունվարի 30-ին Գոյ թատրոնի պետական գրա, այդ թվում պետական գրանցումը եւ միավորման հետ կապված բոլոր գրանցումները անվավեր ճանաչելու մասով։ Հիմա մենք ունենք դատական որոշում դատարանի վարչական գործով, որով ապրիլի 5-ին դատանը վարույթ է ընդունել այդ որոշումը։ Այս պահին մենք փորձելու ենք մոտենալ Սունդուկյան թատրոնի անձնակազմին, հատկապես մենք ունենք գրած հիմա դիմում, որով երկու խնդրանք ենք առաջարկել ենք, նախ կասեցնեն այդ գործողությունները, որտեղ վարչական դատավարության օրենսգիրքը հստակ սահմանում է, որ վիճարկման հայցի դեպքում վիճարկող որոշումից բխող գործողությունները դադարում են։ Տվյալ պարագայում մենք վիճարկում ենք Գոյ թատրոնի պետական գրանցումը դադարեցնելու մասը, հետևաբար դրանից բխող հետևանքները աշխատակիցներին պայմանագրի էական պայմանների փոփոխության մասին, դուրը փակելը եւ մյուսը, սրանք պետք է կասեցվին առնվազն ապրիլի 5-ից սկսած։ Հետևաբար առաջարկում ենք երկօրյա ժամկետում, որպեսզի Սունդուկյան թատրոնը տնօրենը հրահանգի, այս մուտքը բացվի եւ մարդիկ գան իրենց բնականոն աշխատանքի։ Առայժմ սա ենք ուզում իրազեկել։ Դատական հայցը ինչ է փոխվել, որ դատարանը որոշել է ըստ էության հարգելի գործընկերներ, ես չեմ կարող, դատարանը հենց իր մեկտաբանությունը տվել է, բան չի փոխվել, ըստ էության այն բանը չի եղա, որ նոյեմբերից մինչև հիմա չեր ընդունվում։ Չէ, նայեք, սա նոր հայց է, եկեք մենք տարբերակ ենք, մենք ունենք բազմաթիվ հայ, այո, մեր խորին համոզմամբ իրավաբանական անձնապետական ռեգիստրում ապօրինի
գրանցում է կատարվել, որը հիմա վիճարկում ենք դատարանում։ Ինչն է դրա հիմքերը, կարող եմ կարճ ներկայացնել։ Մասնավորապես կառավարության որոշումից բխող գործողությունները մեր էլի համոզման վարչական դատարության օրենսգրքով սահմանված կարգով պետք է կասեցված լինեն, մինչդեռ գործողությունները շարունակել են եւ առանց հանձնում ընդունում կատարելու, որը նաև ես հետևելով լրատվությանը տեսել եմ, նաև որ հենց Սունդուկյան թատրոնի աշխատակիցների կողմից են փաստում, այսինքն առնվազն փաստում են, որ սենց ասեմ, լավ, խոչընդոտվել է կամ չգիտեմ ինչ է եղել, բայց իրականում ոչ մի խոչընդոտ չի եղել, եղել է ընդամենը առանց հանձնում ընդունում եւ որոշակի գործողություններ կատարելուց ոնց ասեմ, ապորինի կատարելու արդյունքում պետական գրանցման դադարեցում, որը վիճարկում ենք։ Այսինքն ապորինի է, օրենքը ձեր կողմից չէ, որ այս պահին կարող էիք միջև բերսը չգնալ։ Ես նորից կրկնում եմ, այսօրվա մեր գործողությունները կախված են օրենքի խախտված իրավունքի վերականգնմանը։ Մենք անելու ենք ամեն ինչ օրենքի սահմաններում։ Ինչ վերաբերվում է Գոյ թատրոնի աշխատակիցների կողմից ակցիաները, հատկապես նստացույցը, որը հայտարարված է, երեկվանից, այսպես ասեմ, նախնական պայմանավորվածությունների համաձայն, հա, բանակցությունների ընթացք պետք է ապահովի, որին նաև գործուն ջանքերը դրել թատերական գործիչների միության ղեկավար պարոն Ղազանչյանը եւ ըստ էության, որպեսզի այս ամեն ինչը չխոչընդոտվի, մենք գնում ենք ուղակի օրինական ճանապարհով դատարանների որոշումներով իրազեկում ենք Սունդուկյան թատրոնի ղեկավարությանը, որ կա այսպիսի որոշում, ասեմ ինչն է, էլի նաև տեսեք, դատալեքս պաշտոնական տեղեկատվական կայքում արդեն հրապարակված է, թղթային տարբերակով չենք ստացել։ Մենք մի քայլ առաջ տանում ենք իրազեկելու, որ կա այսպիսի որոշում եւ խնդրում ենք նախքին ստատուս քվոն, այսինքն ոնց կար Գոյ թատրոնը, ոնց աշխատում է, այդ դրամաբանության այդ հիմքի ներքո մենք պետքա այո, կառավարության, այո, ներկայացնենք եւ հարգելի գործընկերներ, ես ըստեղ ըստ էության նորից կրկնում եմ, ես հույս ունեմ, որ պետքա մինչեւ անկախ դատարանների որոշումից, հա, որը մենք պայքարելու ենք, փորձենք նաև արտադատական կարգով այս հարցի լուծում տալ, որը տեսնենք ինչ կստացվի։ Այս պահին ես էլի հայտարարում եմ իմ վստահորդների անունից, որ կար մի շատ ակցիաներ, գործողություններ, որը նաև իմ խնդրանքով, մեր բոլորիս, հա, համոզմունքով, այս պահին ժամանակավորպես բոլոր ակցիաները դադարեցնում են։